Որքանով է իր տեսական, մինչև 2050 թվականը բնակչություն կլինի Մարսի վրա։ Տիեզերքը հետազոտող միջազգային ընկերությունները մշակում են ռազմավարություններ տարբեր հարթակներում, հայտարարում մրցույթներ խնդրի լուծման համար։ Եվրոպական տիեզերական գործակալությունը տեղեկացրել էր հատուկ էլեկտրոնային փաթեթների պատրաստման նախագծի մասին։ Պետք է պատրաստվել երկդեպրինտերով միաժամանակ մի քանի մատերիալ օգտագործելու։ Տիեզերական գործակալությունը էլեկտրոնային փաթեթների պատրաստումը վստահել է Հայաստանին Մարինա Աղայանի թիմին։ Արտադրանքը պատրաստվելու է մի քանի փուլով, սկզբում կերամիկական, հետո մետաղական թիթեղներ, վերջում միաձուլում միմյանց։ Ամեն մի փաթեթ սարքելը 8 մեծ տեխնոլոգիական փուլից է բաղկացած։ Այդ ամեն ինչը պետք է միացնել 1-2 փուլով կարողանանք 3D printer-ով պատրաստել։ Նախագծի 80%-ը գաղտնի է լուսաբանման ենթակա չէ։ Պատրաստի արտադրանքը աշխատելու է միայն տիեզերքում։ Պետք է դիմանան -200-ից +200 ջերմաստիճանին։ Ընդարձակման գործակիցը չպետք է փոխվի։ Երբ որ տիեզերքում նման այդ դետալը գտնվում է ստվերային մասում, ջերմաստիճանը -200 աստիճան է մոտավորապես, հա, երբ որ դա գտնվում է արևի կողմից, լույս է ընկնում +200 աստիճան է, 400 աստիճանի մենք ունենք տատանում։ Արտադրանքը պետք է դիմանա ոչ միայն փոփոխվող ջերմաստիճանին, այլև տիեզերական տատանումներին։ Էլեկտրոնային փաթեթի ստեղծման առաջին փուլը հաղթահարել են կար 30 պարտադիր պայման։ Ստեղծում են հատուկ փոշի, հետո 3D սարքով ջերմամեկուսիչ նյութեր։ Առաջին պատրաստի արտադրանքը ուղարկել են, գործակալությունը հաստատել է, թիմը շարունակելու է աշխատանքը։ Օրինակ շերտերից մեկը կարող եմ ցույց տամ, նրանք այսպիսի կերամիկական մասեր, ասեմ, որ մեզ հաջողվեց տպել։ Մենք նույնիսկ դիմեցինք կարտոնագրի, քանի որ եզակին էինք աշխարհում, որը կարողացավ սիլիցիումի կարբիդի հիմքով նման մասեր 3D printer-ով կարողացավ տպել։ Էլեկտրոնային փաթեթները օգտագործվելու են տիեզերական մանրադիտակներում, ստանալու ճշգրիտ տվյալներ, պատկերներ։ Եվրոպական տիեզերական գործակալությունը հայկական թիմին առաջադրել է նաև նոր խնդիր. Բարձր ջերմահաղորդիչ կերամիկական նյութերի արտադրություն, էլեկտրոնիկայի մասերի ջերմությունը արագ հեռացնելու համար։ Մեխանիզմը մշակել են, հաստատվել է, նոր արարությունը նյութի փոշեխառնուրդն է։ Սա սիլիցիումի կարբիդ է, մի քանի հավելանյութերով, որոնք արդեն չեն գբացում, այստեղ փոշին լցվում է մեկ շերտ, հետո լազերը իրեն տաքացնում է, կպցնում է իրար փոշիները։ Երևանում պատրաստված էլեկտրոնային փաթեթները տիեզերական գործակալությունը կուղարկի տիեզերք հաջորդ թռիչքին։ Ընկերությունը շատ նախագծեր է առաջարկել, թե ինչ հայկական թիմը դեռ չի բացահայտում։ Ոգևորում է փաստը, մասնակիցը կլինեն Մարսի վրա մարդկության բնակեցմանը։ Վահե Դավթյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։